Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Արման Սարգսյանը կներկայացնի ուրեմն 19 թվականի կատարողականի իրենց մասը, քանակական եւ որակական մասով, խնդրեմ։ Շնորհակալ եմ, նախ շնորհակալություն եմ հայտնում նախագահողներին մեզ առաջինը խոսելու հնարավորություն ընձեռելու համար, որովհետեւ իրականում Կյանքն աստիպում, պարոն Սարգսյան։ Այո։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը այս օրերին ապրում է մի նոր իրավիճակում, այս արտակարգ ռեժիմի կանոնների պահպանման ուղղությամբ աննախադեպ աշխատանքներ է իրականացնում, սրա հետ մեկտեղ չանտեսելով նաև մեր բուն կարևորագույն գործառույթների անշեղորեն իրականացումը, այսինքն հանցավորության դեմ տարվող պայքար, կանխում, նախականխում, խափանում, հանցագործությունների եւ հանցագործություն կատարած անձանց հայտնաբերում։ Շնորհակալ եմ առաջինը հնարավորություն տալու համար խոսելու առումով։ Թույլ տվեք ես ընդհանուր առմամբ պարոն Ջանջուղազյանը ներկայացրեց ոստիկանությանը հատկացված միջոցների մասին տեղեկատվությունը եւ առհասարակ ծախսերը, մի փոքր ես այս մասին ներկայացնեմ եւ դրանից հետո զեկույցի տեսքով կներկայացնեմ մեր ընդհանուր կատարած աշխատանքները, ինչը կարծում եմ ավելի կարեւոր է լսարանի համար հնարավորություն է նաեւ պատասխանելու ձեր այն հարցերին, որոնք հնարավորություն չեք ունեցել տալ իմ եւ ձեր հանդիպումների սակավության հետևանքով։ Շնորհակալ եմ։ Ինչպես նշվեց, ոստիկանությունը հաշվետու տարվա բյուջեի ճշտված ոստիկանության հաշվետու տարվա բյուջեի ճշտված ցուցանիշը կազմել է 68.7 միլիարդ դրամ, որից ծախսվել է 64.5 միլիարդ դրամը, ապահովելով 94% կատարողականի։ Ընդհանուր առմամբ ծախսերի կառուցվածքում ընթացիկ ծախսերի մասնաբաժինը կազմել է 63.2 միլիարդ դրամ, այսինքն ամբողջի 97.85%, շուրջ 98%, այն կատարվել է 95.1%-ով։ Նշեմ, որ ընթացիկ ծախսերի 75.1%-ը 47.4 միլիարդ դրամը դա աշխատանքի վարձատրության եւ դրան հավասարեցված միջոցներն են եւ այստեղ մի կարևոր հանգամանքի մասին կուզեմ խոսել, որ ոստիկանության ծառայողների կյանքում կարող եմ վստահաբար ասել 2019 թվականը եղել է վարձատրության առումով իհարկե համեմատության մեջ բավականին արդյունավետ, քանի որ արդեն պետության կողմից տրամադրված միջոցների հաշվին կարողացել ենք մենք պարգևավճարների տեսքով տրամադրել վարձատրություն, այսինքն մեծ հաշվով, եթե նույնիսկ դրույքաչափի մեջ փոփոխություն տեղի չի ունեցել, սակայն ոստիկանության ծառայողները փաստացի զգացել են ավել գումար ստանալու այդ հնարավորությունը իրենց ընձեռնվել է եւ որոշակի առումով սա կարող ենք դիտարկել իբրև սոցիալական եւ իրենց կյանքում դրական փոփոխություն։ Նշեմ, որ ոստիկանության ծառայողների հաշվետու տարվա միջին աշխատավարձը ներառյալ պարգևատրումները կազմել է 279.7 դրամ։ Այդ ցուցանիշը 2017-18 թվականների ցուցանիշին գերազանցել է համապատասխանաբար 51.9 դրամի չափով կամ առնվազն 23%-ով։ Ընդ որում 18 թվականի միջին աշխատավարձը 17 թվականի ցուցանիշին գերազանցել է արտաբյուջետային միջոցների հաշվին 18 թվականի տարեվերջին 1 պաշտոնային դրույքաչափով հատկացված պարգևատրումների արդյունքում։ Սա կարող եմ փաստել, որ աննախադեպ երևույթ է, նկատի ունենալով, որ առնվազն գոնե վերջին տասնամյակում Հայաստանի Հանրապետության ոստիկանության որևէ ծառայող տարեվերջին ամբողջ դրույքաչափի չափով պարգևատրում չի ստացել։ Սա եղել է, կարող եմ ասել, հեղափոխական մի բան, որովհետև
այս հատկացված գումարը թեև 19 թվականը 18-ի համեմատությամբ այդքան էլ տարբեր չի ոստիկանության ծառայողների միջին իրենց վարձատրության չափի հետ համեմատած, քանի որ 19-ից արդեն սկսել ենք ամենամսյա ռեժիմով իրենց պարգևավճարները տալ, բայց այս տարեվերջին տրված այդ ամբողջական 1 դրույքաչափի չափով պարգևատրումը բավականին դրական ազդեցություն է թողել ոստիկանության համար։ Նաև կարող եմ ասել, որ ոստիկանությունը հաշվետու տարում որոշակի ծրագրային միջոցառումներ չի իրականացրել, հաշվի առնելով դրանց կամ ժամանակավրեպ լինելու, կամ ակտուալությունը կորցրած լինելու հանգամանքը, ով մի օրինակ ասեմ, որը ցայտուն է, օրինակ նախատեսված էր, որ աշտարակի այդ մայրուղու վրա գտնվող նախկին տարիներին գործած ճանապարհային ոստիկանության հենակետը պետք է վերագործարկվեր, ինքը մեծ ծախսեր էր, շուրջ 200 միլիոն դրամ պետք է ծախսվեր, սակայն հաշվի առնելով առաջիկայում պարեկային ծառայության ներդրման արդեն այդ Պարոն Մանուկյան, խնդրում եմ, հնարավորությունը պարոն Մանուկյան, այդ հանգամանքը հաշվի առնելով մենք այդ ծախսը չենք կատարել եւ նմանատիպ այլ ծախսեր եւս մենք խնայել ենք այս գումարները, որովհետեւ այդ պահին արդիական չի եղել դրանց կատարումը։ Սա կարծում եմ ֆինանսականի մասով, բայց կցանկանամ նաեւ որպես կարևորություն ներկայացնող խնդիր ներկայացնել մեր ոստիկանության 19 թվականի գործունեությունը, քանզի ոստիկանության ամբողջ աշխատանքի տրամաբանությունը միտված է հանցավորության դեմ տարվող պայքարին։ Այսպիսով, ներկայացնելով ոստիկանության 19 թվականի գործունեությունը, առաջին հերթին կցանկանամ անդրադառնալ հանցավորության շարժընթացում եւ կառուցվածքում արձանագրված հիմնական միտումներին, ինչպես նաև հանցագործությունների բացահայտման ուղղությամբ տարվող այլ աշխատանքների եւ նաև ոլորտային որոշակի տվյալներ կներկայացնեմ լսարանին։ 19 թվականին Հայաստանի Հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվաքանակն աճել է 8.8%-ով կամ 2172 դեպքով։ 18 թվականին արձանագրվել է 24678 դեպք, 19 թվականին 26850 դեպք, ինչը գլխավորապես պայմանավորված է գողությունների, աճը կազմել է 1881 դեպք, հատկապես ոչ մեծ ծանրության, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու, ինչպես նաև առավել լատենտային համարվող թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների հայտնաբերման թվի աճի հետ։ Ես հիշում եմ, երբ որ վարչապետին հարց ուղղվեց, մեր հարգարժան падգամավորներից մեկը ներկայացրեց թվային տվյալներ հանցավորության շարժընթացում նկատվող այդ աճի վերաբերյալ, սա պաշտոնական վիճակագրությունն է, կրկնում եմ, հանցագործությունների շարժընթացի մասին եւ այստեղ մեր աճը ընդամենը կազմում է 2172 դեպք եւ 8.8%։ Նաեւ այս աճի մեջ ես նոր նշեցի լատենտային համարվող թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ տարվող պայքարում արձանագրված ցուցանիշը, սա ոստիկանության եւ առհասարակ իրավապահ համակարգում աշխատող անձանց համար, եթե ինչ-որ առումով ազդեցություն է ունենում հանցավորության դինամիկայի վրա, իբրև հանցագործությունների աճ, բայց դա մենք ընկալում ենք իբրև դրական աշխատանք, քանի որ առհասարակ զենք զինամթերքի եւ թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը դրանք լատենտային հանցագործություն են, ինչպես նաեւ կոռուպցիոն բնույթի մի շարք հանցագործություններ, եւ սրանք մի դեպքում աճ են ապահովում հանցագործությունների ընդհանուր թվաքանակում, սակայն դրական է, քանի որ նշանակում է, որ 211 դեպքով ավել թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող անձ է առնվազն հայտնաբերվել։
Էականորեն կրճատվել է աճի տեմպը շուրջ 4 անգամ։ Եթե 19 թվականի հունվար ամսին այն կազմել է 35.3%, ապա տարված աշխատանքների արդյունքում դեկտեմբեր ամսին այն արդեն նշեցի կազմել է 8.8%։ Դեպքերի աճը կարող ենք պայմանավորել նաև այն հանգամանքով, որ քաղաքացիները 2019 թվականին ցուցաբերել են բավականին ակտիվություն, ես թվային պատկերով ներկայացնեմ, եթե 18 թվականին վերջինիս կողմից ստացվել է 203.539 առերևույթ հանցագործության մասին հաղորդում, ապա 19 թվականին դրանց թիվն ավելացել է 42.882-ով կամ 21.1%-ով, կազմելով 246.421 հաղորդում։ Նշեմ նաև, որ այդ քանակի հետ մեկտեղ իհարկե չեմ բացառում, խնդրում եմ ճիշտ ընկալեք, հնարավոր է ինչ-որ մի արկածախնդիր նման քայլի գնա, սակայն մենք կարող եմ վստահեցնել, որ այսօր թվային ցուցանիշների, այսպես ասած, չակերտավոր նկարչություն այլևս գոյություն չունի։ Ոստիկանությունը բաց, թափանցիկ, պատրաստ քննադատություններին, իհարկե առողջ քննադատություններին, ներկայացնում է իր կատարած աշխատանքները, թե լավը, թե վատը։ Մենք որևէ կաշկանդվելու, որևէ թաքցնելու բան չունենք, ցանկանում եմ սա հատկապես լրատվամիջոցների համար, որովհետև երբեմն անհարկի քննադատություն ենք լսում ոստիկանության կողմից ինչ-որ տվյալներ չներկայացնելու հետ կապված, ցանկանում եմ տեղեկացնել, որ դրանք լինում են իրավիճակային, շատ դեպքերում նաև թույլատրելի չափով ներկայացվում է, սակայն հանրությունը ավելի հետաքրքրությունից դրդված, առավել հետաքրքրված լինելով, ուզում է ավելի շատ տեղեկատվություն։ Մենք բաց ենք եւ առողջ քննադատության համար միայն շնորհակալ ենք բոլորից։ Եվ կցանկանամ նաև նշել, որ սա տարիներ շարունակ եղել է բոլոր ղեկավարների համար, ոստիկանության ղեկավարների համար որպես այսպես թիրախային նշանակության առարկա, քանի որ բոլորը ես ինչքան որ հիշում եմ, այս հարցով դրել են խիստ պահանջներ, սակայն կարող եմ ասել, որ տարիների ընթացքում մեր կողմից եւ իրավապահ մյուս մարմինների կողմից տարված աշխատանքի արդյունքում մենք սա կարողացել ենք իսպառ վերացնել։ Քանի որ այսօր պահանջը ոչ թե դրվում է, թե որքան հանցագործության դեպք է արձանագրվել, այլ դրվում է, թե այդ հանցագործության դեպքը ինչ արագությամբ է բացահայտվել եւ ինչ պրոֆեսիոնալ մոտեցումներ են ցուցաբերվել այդ հանցագործության դեպքը բացահայտելու ուղղությամբ, որովհետեւ հայտնի կանոն կա, որ հանցագործությունների լավագույն կանխումը դա հանցագործության դեպքերի բացահայտումն է։ Նշեմ, որ հաշվետու տարում հայտնաբերվել է 1280 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք։ Ինչն ավելին է 16 եւ 17 թվականների ընթացքում հայտնաբերված կոռուպցիոն բնույթի հանցագործություններից։ Կոռուպցիոն հանցագործություններից 324-ը կաշառակերության դեպքեր են, 225-ը պաշտոնեական դիրքն օգտագործելով յուրացման, 135-ը պաշտոնեական կեղծիքի, 299 պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, 60-ը պաշտոնեական լիազորություններն անցնելու եւ այլն։ 19 թվականին նախապատրաստված նյութերով եւ հարուցված քրեական գործերով իրականացված օպերատիվ հետախուզական եւ քննչական միջոցառումների շնորհիվ բացահայտվել է պետությանը ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պատճառված շուրջ 497.5 միլիարդ դրամի վնաս, 6 միլիոն ՌԴ ռուբլու, 7.3 միլիոն ԱՄՆ դոլարի եւ 5000 եվրոյի համապատասխանաբար վնաս։ Միաժամանակ լրացուցիչ ձեռնարկված միջոցառումների արդյունքում վերականգնվել է ընդհանուր առմամբ 652 միլիոն դրամ։ Սա միայն ոստիկանությունում նյութերի նախապատրաստման ընթացքում, որտեղ ինչպես գիտեք, հանցագործություն կատարած անձի ի հայտ գալուն պես որոշում է կայացվում քրեական գործը քննիչին հանձնելու մասին եւ դրանից հետո արդեն նախաքննական մարմինն է զբաղվում այդ գործընթացով։
Հաշվետու տարվա ընթացքում վարույթով քննվող քրեական գործերով անցնող 32623 հանցագործության դեպքերով 58%-ով արկա է որպես մեղադրյալ ներգրավված անձ, ծանր դեպքերով 5894 հանցագործություններով, առանձնապես ծանրով 403 հանցագործություններով։ Հարկ եմ համարում նշել, որ քանակական ցուցանիշով հաշվետու ժամանակաշրջանում բացահայտվել են 848-ով ավելի հանցագործության դեպքեր 18 թվականի 12 ամիսների համեմատությամբ։ Պետք է փաստել, որ իրականացվող միջոցառումների ընթացքում բացահայտման աշխատանքներում պահպանվել է աճի տեմպը։ Եթե հունվար ամսին այն կազմել է 43%, ապա տարեվերջին արդեն հասել ենք 58%-ի։ Նաև կցանկանամ այստեղ որոշակի պարզաբանում կատարել, որպեսզի մեզ համար էլ պարզ լինի։ Նախկինում ոստիկանությունում ցուցանիշները ինչ ձևով էին, ինչ տրամաբանությամբ էին հաշվարկվում։ Երբ որ կատարվում էր հանցագործություն եւ արդեն իսկ հետաքննության մարմինը կարողանում էր պարզել հանցագործություն կատարած անձին, դա մեր ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնում, հետևապես նաև պաշտոնական վիճակագրության մեջ արծարծվում էր որպես բացահայտված հանցագործություն, բայց լինում էին դեպքեր, երբ որ առերևույթ հանցագործություն կատարած անձի կողմից այդ դրսևորված արարքների մի մասը ինչ որ հանգամանքներից ելնելով չէր հիմնավորվում եւ հնարավորություն չէր ընձեռվում իրեն տվյալ ժամանակահատվածում մեղադրանք առաջադրել։ Այսօր մենք այդ խնդիրն էլ կարգավորել ենք եւ ինֆորմացիոն կենտրոնում որպես պաշտոնապես բացահայտված հանցագործություններ հաշվառվում են միայն նրանք, որոնցով արկա է որպես մեղադրյալ ներգրավված անձ։ Այսինքն այստեղ մենք մեկ կարևոր խնդիր ենք լուծել, դա ապացույցներ հավաքելու այդ մեր ոստիկանության պարտականությունը, որ ոստիկանության տարածքային մարմնի կամ առհասարակ հետաքննության մարմինների աշխատակիցները չբավարարվեն միայն առաջնային աշխատանքներ կատարելով եւ իրենք այդ պահին, եթե ունենք հանցագործության դեպք, տվյալ դեպքով աշխատեցինք, չարչարվեցինք, արձանագրեցինք ցուցանիշ եւ անցնենք մյուս դեպքին։ Մենք այնպիսի իրավիճակ ենք ստեղծել, որ տվյալ ստորաբաժանման ղեկավարը պատասխանատվություն կրելով իր տարածքում արձանագրված դեպքերի ընդհանուր դեպքերի համար ինքը պետք է հետ վերադառնա նաև նախորդ դեպքին եւ ամեն ինչ անի, որպեսզի կարողանա այնքան ապացույց տրամադրի նախաքննական մարմնին, որ նախաքննության մարմինը հնարավորություն ունենա մեղադրանք առաջադրի, ինչով էլ արդեն պայմանավորված կլինի հետաքննության մարմնի ցուցանիշը։ Այսինքն կախյալ վիճակ է ստեղծվել հանուն մեր աշխատանքների անընդհատության ապահովման եւ օպերատիվ աշխատանքների արդյունավետ իրականացման։ Կցանկանամ ներկայացնել նաև ոստիկանության գործունեության զարգացմանն ու կատարելագործմանն ուղղված աշխատանքները։ Այս համատեքստում նշեմ, որ 20 թվականի հունվարի 1-ից ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բնագավառի որոշ իրավախախտումների համար ներդրվել է տուգանային միավորների համակարգը, որի նպատակը ճանապարհային երթևեկության անվտանգության մակարդակի բարձրացումն է, ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ հեռանկարում։ Հաշվի առնելով ճանապարհային երթևեկության ոլորտում առկա անվտանգության ռիսկերն ու վարչական իրավախախտումների աճի դինամիկան, տուգանային միավորներ են նախատեսվել առավել բարձր հանրային վնասակարության աստիճան ունեցող իրավախախտումների համար, որոնք զոհերով եւ վիրավորներով ՃՏՊ-ների առաջացման պատճառ եւ նպաստող պայման են հանդիսացել։ Համակարգի կիրառման արդյունքում 20 թվականի 5 ամիսների ընթացքում տուգանային միավոր նախատեսող վարչական իրավախախտումների գործերով կայացվել է 129195 որոշում, 778 անձի նկատմամբ կիրառվել է 9 եւ ավելի տուգանային միավոր, 71 անձի նկատմամբ կայացվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի կասեցում, որոնցից 40-ի նկատմամբ որոշումներն արդեն սահմանված կարգով մտել են ուժի մեջ։ Չնայած այն հանգամանքին, որ տուգանային միավորների համակարգը դեռևս գործում է միայն
տեխնիկական միջոցներով, արագաչափեր եւ տեսախցիկներով։ Արձանագրված իրավախախտումների դեպքում արդեն տեսանելի են որոշ դրական արդյունքներ։ Ըստ այդմ 5 ամիսների ընթացքում 20 թվականի մասին է խոսքս։ Վիճակագրական հաշվառման է վերցվել 1405 ճանապարհատրանսպորտային պատահար, 102 զոհով եւ 2100 վիրավորով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ պատահարների թվականակը նվազել է 261-ով կամ 15.7%-ով, զոհերի թիվը 20-ով, վիրավորների թիվը 317-ով։ Սա ի դեպ կարծում եմ շատ կարևոր ցուցանիշ է եւ ես այսօրվա դրությամբ վերլուծությունը կցանկանամ ներկայացնել, այսինքն ամսի 4-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում 19 թվականի համեմատությամբ հունիսի 4-ի արձանագրվել է 280-ով պակաս ճանապարհատրանսպորտային պատահար, ունենք զոհերի նվազում -22 եւ վիրավորների նվազում -357։ Պարոն Խաչատրյանը երկար տարիներ գիտեմ զբաղվել է այս վերլուծությամբ, մեր վերլուծությունները փաստում են, որ վիրավորների առնվազն 5%-ը կամ մոտ 5%-ը միշտ դառնում են անդամալույց եւ կորցնում շարժունակության հնարավորությունը։ Այսինքն, եթե մենք ունենք թեկուզ 357-ով պակաս վիրավոր, արդեն իսկ կարող ենք հաշվել եւ տեսնել, թե որքան քաղաքացիներ առողջական իրենց խնդիրները այսպես չեն զոհաբերել։ Բալային համակարգի հետ կապվում։ Մենք ասեմ ինչու է կապվում, հիմա մեր վերլուծությունը ասեմ, ուրեմն հիմնականում մեր զոհերի նվազման միտումը նկատվել է Երևան քաղաքում։ Այսինքն մենք վարորդները տեղեկացված են, որ դեռ ճանապարհային ոստիկանության տեսուչները չեն կարողանում բալային միավորներ հանել, կիրառել այս տուգանային միավորների համակարգը դեռ տեսուչների մակարդակով չի գործում եւ միայն ֆիքսվում է տեսախցիկներով։ Եվ այս հանգամանքով պայմանավորված մենք կարող ենք ասել, որ Երևան քաղաքում, ես թիվն էլ հնչեցնեմ, այս ընդհանուր թվականակի, այսօրվա թվով եմ ասում, -15 զոհը ունենք Երևան քաղաքում եւ -7 զոհը մարզերում։ -231 ճանապարհատրանսպորտային պատահարը Երևանում, -49 մարզերում։ -284-ը Երևանում, -73-ը մարզերում։ Նաեւ այստեղ մի հանգամանք էլ կցանկանամ ուշադրության արժանացնել, այո, ինչ որ չափով նպաստել է նաեւ այդ հանգամանքը, բայց պարոն Քոչարյան, մի բան եւս պարզ է, որ մինչեւ կորոնավիրուսի այդ սահմանափակումները մեր մոտ արդեն դրական դինամիկան սկսել էր նկատվել։ Եվ մի կարևոր փաստ, որի մասին կուզեմ տեղեկացնել, այս ցուցանիշը արձանագրվել է 18 թվականի համեմատ շուրջ 217,000 Հայաստանի Հանրապետությունում ավելի տրանսպորտային միջոցի առկայության պայմաններում, իսկ 19-ի համեմատ շուրջ 137,000 տրանսպորտային միջոցի առկայության պայմաններում։ Եթե այստեղ կարող է շահարկման ինչ-որ առիթ ստեղծվել, որ բերել են տրանսպորտային միջոցը վաճառելու չեն շահագործել, կարծում եմ այդ թիվը սրա մեջ Պարոն Սարգսյան, այդ լավատեսական նոտայով էլ ուզում եմ որպեսզի ամփոփենք, որովհետև մենք այսօր